Շնորհակալ եմ։ Սիրելի Մարտունեցիներ, այսօր ես Գեղարքունիքի մարզ եմ այցելել այս 9-ի կապակցությամբ եւ այսօրվա օրը մեր բոլոր մտքերը չնայած մնացած բոլոր օրերին էլ մեր բոլոր մտքերը մեր նահատակված եղբայրների հետ են։ Մարտունի քաղաքից 7 զոհ ենք ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում եւ ես ուզում եմ մեր հանդիպումը սկսենք նրանց հիշատակին տուրք մատուցելով։ Արտյոմ Արշակի Եղոյան, զինված ուժերի ավագ լեյտենանտ։ Շանթ Սարգսի Թովմասյան, ժամկետային զինծառայող կրտսեր սերժանտ։ Արամ Հրաչյայի Աբրահամյան, պայմանագրային զինծառայող շարքային։ Արեք Ժերմիկի Մկրչյան, ժամկետային շարքային։ Ռուբեն Մելքոնի Գուլեյան, ժամկետային շարքային։ Հայկ Մկրչի Մկրչյան, ժամկետային շարքային։ Դերենիկ Արմենի Օհանյան, ժամկետային շարքային։ Մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակ։ Շնորհակալ եմ։ Մենք այսօր մի քանի տեղ արդեն հանդիպում ենք ունեցել բացի զորամասից, ու ես միշտ մի միտք եմ ասում, ասում եմ, մենք եկեք արձանագրենք մեր առաջիկա անելիքը որն է։ Մեր առաջիկա անելիքը մեր նահատակներին արժանի լինելն է։ Դա ինչով պետք է արտահայտվի։ Պետք է արտահայտվի նրանով, որ հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում պետք է ապրի, զարգանա եւ այ մեր այս երեխեքի համար։ Պետք է մենք խաղաղ, կայուն, զարգացած միջավայր, պետություն եւ տարածաշրջան ապահովենք։ Ու դա հնարավոր ամենակ մի բանով, աշխատանքով։ Այսօր տարածաշրջանային գործերի հետ կապված մենք ինչ ունենք անելու։ Առաջին անելիքը, մենք կտրուկ գործողություններ պետք է չանենք։ Մենք պետք է հանդարտ փորձենք հասկանալ, լավ ինչ տեղի ունեցավ մեզ հետ։ Ինչ տեղի ունեցավ, ինչու այդ փառապան հաղթանակից հետո մենք առերեսվեցինք այս դառը պարտությանը։ Եվ մենք չպետք է վախենանք, չպետք է, այսպես ասած, փախնենք ինքներս մեզ հետ առերեսվելուց։ Մենք պետք է ուղիղ ինքներս մեզ, որպես ժողովուրդ, որպես պետություն, մեր աչքերի մեջ նայենք եւ ասենք, ինչն ենք սխալ արել, ինչը այնպես չենք արել, որ մենք ի վերջո հասել ենք մի հանգրվանի, որտեղ մենք գործնականում ելք ըստ էության չունեինք, այլ տարբերակ չունեինք։ Եվ ես ուզում եմ ասել, որ մենք նաեւ պետք է արձանագրենք, որ մենք բանակցելիս բանակցել ենք միջև վերջին վարկյանը, որ հնարավոր է եղել։ Կրվելիս կրվել ենք միջև վերջին վարկյանը, որ հնարավոր է եղել։ Եվ ես առաջին հերթին ուզում եմ դրա համար ձեզ բոլորից շնորհակալություն հայտնել, որ դուք այդպիսի սերունդ եք դաստիարակել, որը ի վիճակի է եղել միջև վերջին վարկյանը կանգնի, միջև վերջին վարկյանը։ Ես խոսում եի նոր այսօր, ասում եի, որ երկրորդ բանակային կորպուսը իր անունը իսկապես փառքով ապսակել այս պատերազմի ընթացքում։ Բազմաթիվ այլ զորամասեր, զորամիավորումներ, բազմաթիվ հրամանատարներ, ենթասպաներ, սպաներ, շարքայիններ, բայց ելի ուզում եմ ասեմ, այդ բանակը չէր կարող լինել այդպիսին, եթե այդպիսին չլիներ իր թիկունքը, եթե դուք չլինեիք այդպիսին ամուր կանգնած։ Եվ ես ուզում եմ խոնարհվեմ ձեր առաջ, ժողովուրդ, ես այսօր տեսնում եմ, ճիշտ ասած, ես ամեն անգամ ձեզ այդ շփվելիս ես մտածում եմ, որ մենք այնուամենայնիվ մեր ժողովրդին արժանի չենք, որովհետև մեր ժողովուրդը արժանի է շատ ավելին։ Եվ ես էլի ուզում եմ, որ ձեզանից բոլորիցդ ներողություն խնդրեմ այն բոլոր սխալների համար, որ մենք թույլ ենք տվել։ Ճիշտն ասած, որ հիմա այս 6 ամսվա ընթացքում, 7 ամսվա ընթացքում անընդհատ հետ եմ գնում, առաջ եմ գալիս, հետ եմ գնում, առաջ եմ գալիս, ինչը այլ կերպ կարող ենք անել։
ինչը այլ կերպ կարող էինք անել բայց մեկա ոնց գցում ոնց պատտում ոնց գնում ոնց հետ գալիս այնուամենայնիվ այս ճանապարհը մենք պիտի անցնեինք այս ճանապարհը մենք պիտի անցնենք եւ ես քանից հետո եւ դուք էլ եք համոզում դրանում որտեւ ես քանից հետո երբ որ ես ձեր մեջ հույս ու վճռականություն եմ տեսնում դա ահավոր ուժեղացնում է դա ահավոր ուժեղացնում է դա ահավոր դուխ է տալիս եւ ես ուզում եմ խոնարհվեմ ձեր առաջ դրա համար շնորհակալություն հայտնեմ ձեզ դրա համար եւ վերջում մի էսպիսի բան եմ ասում վերջին տարիներին համարյա քանի անգամ Ես ճանապարով անցել ենք, հետո զանգել եմ Պապիկյան հետ կռիվ եմ արել, ասել եմ այդ Մարտոն ու ճանապարհն ինչ եղավ, ինչի չեղավ, ինչի չեղավ, դե ասել անում ենք, այս անգամ մտա, երբ որ Մարտունի մտանք, ասի, ըհը, այս առաջի անգամնա, որ մի րոպե չէ, հլը սպասեք, չէ, հլը սպասեք, սպասեք, ասի, ըհը, այս առաջի անգամնա, որ Մարտունը միջով անցնում եմ ու չեմ զանգելու Պապիկյանի հետ կռիվ անեմ, եկանք Սելի Միխաչմերուկը անցանք, էլ այդ փոսերը, փոսերը ասում եմ, այս անգամ էլ չստացվեց Պապիկյան կռիվ Երբ ենք երբ խոստանում ես որ վաղը մրցույթ ելնելու է այդ կտորն էլ Պապիկյան տես հույս ունեմ երկու ամսից եկա ստեղից անցա էլ քեզ այդ կռիվ չեմ անել Բայց այս ճանապարհի համար ուրախ եմ ժողովուրդ լավա որ այս ճանապարհը նորմալ կառուցվել է մենք 1000 եւ ավել կիլոմետր ճանապարհ ենք սարքել այս 2-3 տարվա ընթացքում եւ մենք միլիոնատեր չենք դարձել որովհետեւ մենք ձեր ճանապարհի չենք գողացել որովհետեւ մենք ճանապարհը կառուցել ենք այնտեղ որ դա լինի ձեր ճանապարհը ոչ թե մեր ճանապարհը եւ այս ճանապարհով մենք պետքա գնանք դեպի երջանիկ հզոր եւ բարեկեցիկ ապագա հաջորդ խնդիրը ես էլի ուզում եմ այնուամենայնիվ այսօր խոսալ ճշտամության մասին Ես չգիտեմ այդ թեման ով արհեստական գցեց մեդան, թե իբր հարց են հնարել, ասում են, բան ենք, մենք թշնամի ենք թուրքերի հետ, թե թշնամի չենք։ Մենք իհարկե թուրքերի հետ թշնամի ենք, եւ դա որևէ մեկի ասելով չի։ Բայց այդ թշնամությունը պետքա կառավարվի։ Չի կարելի թույլ տալ, որ այդ թշնամությունը դառնա անկառավարելի։ Ես նոր ճանապարհի մասին եի խոսում։ Ես ուզում եմ ձեզ մի բան ասեմ։ Մենք 30 տարվա ընթացքում շատ բան ունեցել ենք եւ շատ բան չենք ունեցել։ Ամենակարևոր բանը, որ մեզ պակասել է, դա ճանապարհն է եղել։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ մենք ժողովուրդ ջան գնալու ենք այդ ճանապարհով։ Մենք չենք գնալու, թույլ չենք տալու, որ տարածաշրջանային թշնամությունը դառնա անկառավարելի։ Մենք խոնարհվելով մեր նահատակների, մեր զոհերի առաջ, մենք այնուամենայնիվ այս երեխեքի համար պետքա խաղաղ Կայուն տարածաշրջան թողենք եւ ճշտամությունը պետքա կառավարվի։ Չի կարելի թույլ տալ, որ դա դառնա անկառավարելի եւ աղետներ բերի ոչ միայն մեզ, այլեւ ողջ տարածաշրջանին։ Բայց ես էլի ուզում եմ ասել, մեկ եկ արձանագրենք մի բան։ Այո, մենք կանգնել ենք միջև վերջ։ Մենք ընկել ենք, ոնց որ Պարու Սևակն ասում, բայց մենք չենք ծնկել ու մենք երբեք չենք ծնկի։ Եվ մեր արժանապատվության համար մենք միշտ էլ միջև վերջ կանգնած ենք ու միջև վերջ կկանգնենք։ Սիրում եմ բոլորի, ժողովուրդ ջան, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, խոնարհվում եմ առանց դատոկ մեր զինվորների, ծնողների, մայրերի, երեխաների առաջ։ Մենք պարտք ունենք իրենց վերադարձնելու եւ այդ պարտքը ազատ, հզոր եւ երջանիկ հայրենիքնա։ Շնորհակալ եմ շատ, ողջունում եմ բոլորին։ Thank you.